Ve Mehra Virbum, Kaliforniya Nangi, Hortan Yantam, Pol Grigoryan, Ilya Dolnerka Susic, Artur Artinyanin, Pohan Selu Hortani, Padgama. Kam Havastagida. Հարգելի ներկաներ, շնորհավորում եմ, եկեք մի հատ բարձր ծափ արենք։ California State Assembly member պարոն Պոլ Գրիգորյանի գրասենյակի օֆիսի կողմից ունենք հատուկ Certificate of Recognition King Culture Production-ի համար, որ այս գեղեցիկ երեկոն կազմակերպել է մեր հայ գաղութի հավիտյան համար։ Իրենց շնորհավորում է եւ ցանկանում է նոր մեծ հաջողություններ Լոս Անջելոսի հագաղութներ։ Շնորհեն ծափարություն մեր այս գեղեցիկ ներկաների համար։ Բերավերում իմ ծագուկային հաստատության տնօրեն Գոր Ներսեսյանին։ Բարի երեկոս, սիրելի ժողովուրդ։ Ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել իմ ժողովրդին, որ միշտ մենք կազմակերպում ենք այսպիսի համերգներ եւ իմ ժողովուրդը միշտ մեր կողքին է եւ մեզ գնահատում է եւ հավատում է, որ մենք կարող ենք կազմակերպել այսպիսի մի բան, որ մենք վաղուց ենք տեսել։ Շնորհակալություն շատ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մեզ հետ է նաեւ սրահում Հայաստանի Հանրապետության նախկին Արտաքին գործերի նախարար, քաղաքական գործիչ Ռաֆի Հովանեսյանը։ Պարոն Հովանեսյան, բրավո։ Մեր համայնքը ձեր խոսքի կարիք ունի, ձեզ տեսնելու կարիք ունի, որովհետև մեր համայնքում միշտ նայում ենք ձեզ հերոսապեսությամբ կամ մամուլով ենք արտում ձեզ։ Եթե հնարություն ունեք, խնդրում եմ համեցեք ձեր մաղթանքի խոսքը մեր հանրությանը։ Կներեք, որ նախապես չենք ճանաչում։ Հանգակին հայրենակիցներ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, հայրենիքը ողջ է, ամուր է եւ այսօր իաբացուեց միասնական։ Այսօր բեմի վրա հայրենիքից գես աշխարհերու մենք վայելեցինք սրբազան հոր մեկտեղ կորուսյալ հայրենիքի։ Այսօր ունենք ժամանակագից արդի Հայաստանի Հանրապետություն, որը մեր յուրաքանչյուրիս պատասխանատվությունն է, պարտքն է, սերն է եւ հավատամքը։ Եվ այլևս ոչ ոք թշնամի, հարևան, դրսից թե ներսից մեր երկրի ազատության, ինքնիշխանության եւ այս երեխաների աբակայի հետ այլևս չի խաղալու։ Այս գորուսյալը մենք հետ ենք բերելու։ Հետ ենք բերելու առաջին հերթին այսօրվա Հայաստանը, այսօրվա հայ ազգը, համաշխարհային հայությունը իմի բերելով, մեր դունը միացնելով, մեր ներքին անընդունելի վիհերը հաղթահարելով։ Սա իմ բարդքն է, իմ մեղքը, իմ պատասխանատվությունը եւ նաեւ ձերը։ Եվ մենք պարտավոր ենք պարզապես այս երեխաների վդիտ հայացքներին ի դես դեր կանգնելու մեր երկրին, հաղթահարելու մեր ազգային ողբերգությունը, որ այսօր ապրում ենք։ Եվ մենք միասին առաջիկա այս ամիսների եւ դարիների ընթացքում կտեսնենք, որ հայ ժողովուրդը վերադարձել է որպես ազատ, անկախ, արժանապատիվ պետություն եւ ազգ։ Եվ հարցազրույցներից, ելույթներից, քարոզներից առավել կարևոր ձեր ներքին ձայնն է,
ձեր խիղճը, ձեր պատկանելիության պահանջը, որ ասելու եք, որ մենք հայ ենք, հայաստանցի ենք եւ Հայաստանը պատկանում է մեզ բոլորիս։ Ես այսօր եկել եմ այս մի բահացես հետ ապրելու համար, երկու օրից վերադառնում եմ հայրենի երկիր, ինձ բերել է սերը, հույսը, հավատը եւ հայրենիքը, վասն հավատո եւ հայրենյաց, մենք հասնելու ենք մեր գադարին, շնորհավորում եմ բոլորին, գազմագերբիչներին, արվեստագետներին, իմ հին եւ նոր բարեկամներին, Եվ հատկապես այս մատղաշ սերունդին, որտեղ Հայաստանը նրանցն է, գեցեք։